Այն դրամատուրգությունը, որ գալիս է մեզ Արցախից, թե եթե բանը հասնի նրան, որ ստիպված լինենք մտնել Ռուսաստանի կազմ, դա Արցախում կգնան այդ քայլին. Պաշտոնական Ստեփանակերտը կապ ունի այս դրամատուրգության հետ։ Իհարկե ոչ, այս դրամատուրգությունները պայմանավորված են ավելի շատ ստեղծված իրավիճակով, մեր բոլորիս երազանքները ունենալ ընդհանուր պետություն, որը ցավոք կրտի այսօր բավականին դժվար է եւ Հայաստանի համար, եւ Ռուսաստանի համար, եւ կարծում եմ, եթե Արցախցին ընտրության առջև է կանգնում ունենալ ապագայի տեսլական կամ Ռուսաստանի, հա, այսպես ասած, կազմում կամ չունենալ ապագայի տեսլական ընդհանրապես կամ որևէ այլ երկրի կազմում, որը Հայաստան չէ, բնականաբար, հա, Չարյանց փոքրագույն չեմ ուզում ես ձևակերպումը տամ, որովհետև հա Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները նմանել չեն, իհարկե նաև շատ մոտիկ ենք, գիտենք, որ ռուսանց լեզվին հաբնակցության մեծամասնությունը տիրապետում է իր մշակութային առումով եք շատ մոտիկ, բայց ամեն դեպքում իհարկե թե Հայաստանի հետ մենք ճանապարհ չենք կարող միասնական ձևավորել, շատ դժվար ընտրության առջև են կանգնած արցախցիները։ Նաև ուզում եմ Հայաստանում էլ այս մոտեցումը ավելի ընկալելի լինի եւ այն պատկերացումը չլինի, թե, հա, այսպես ասած, Հայաստանին չեն ուզում միանալ, ուզում են միանալ Ռուսաստանին, կամ այլ մեկ, պետք է օբյեկտիվ գնահատենք իրականությունը։ Գգարձեմ, որ պետք է երգիրը գտնվի Եվրոմիության մեջ, երբ խոսենք Եվրոմիության վերաբերմունքի մասին, Եվրոմիության թիրքորոշման մասին, երգիրը պետք է գտնվի, այդ երգիրը գրնա Ֆրանսանը լավ, երգիրը պետք է գտնվի, որ համոզե Եվրոմիության մյուս երգիրները, որ այս Արցախի հագամարտության լուսման համար նոր համը ստեղծվի, նոր այսպես համախոհությունը ստեղծվի Եվրոպայի մեջ։ Իսկ իմ կարծիքով Միսկի խումբը չէ մահացած, Միսկի խումբը այսօր սարած վիճակի մեջ կգնա մնալ, եւ եթե Միացյալ Նահանգներ այս կամ այն պատճառներով գուզեն այսպես ետ ոտքի կանգնեցնել Միսկի խումբը, կգարձեմ, որ Եվրոմիությունը կգնա կումարներ հատկացնել նույնիսկ հումանիտար բանի մեջ, ոլորտի մեջ, կումարներ հատկացնել եւ հետաքրքրություն այսպես ցուցաբերել Արցախի վերաբերյալ, այդտեղ բաները բոլորովին կփոխվին, այս գացությունը բոլորովին կփոխվի այնտեղ։ Բայց դե մյուս կողմից Մինսկի խումբը ոտքի վրա էր մոտ 30 տարի, բայց մենք պատերազմի չխուսափեցինք տիկինել դա։ Այո, բայց Մինսկի խումբի արգայությունը նաև 30 տարի թույլ տվա, որ պատերազմը անմիջապես չլա։ Ես կգարձեմ, որ Մինսկի խումբը գամբոյև է այլ ծևաչափ, կգարձեմ, որ շատ կարևոր է, անշուշտ պետք է նպաստավոր չէ, հավասարակշռված ծևաչափ պետք է լա, բայց կգարձեմ, որ շատ կարևոր է այս թագարդեն դուրս գալու համար Արցախի բարակային, Արցախը այսօր գնմանի Ամերիկայի հնդիկներու ռեզերվի մը գնմանի այսօր, շրջապատված թշնամիներով եւ փոքր այսպես ուժերով Ռուսաստանը կփորձի խաղաղություն պահպանել այդտեղ, եւ ըստ երևույթին այդ կորզը դակավին ամբողջովին չի հաջողի Ռուսաստանը։ Եթե նախկինում կարևորվում էր նախ կարգավիճակը եւ անվտանգությունը կապվում էր դրա հետ, հիմա առաջին պլան է մղում Արցախի անվտանգության հարցը, ժողովրդի անվտանգությունը, ինչից էլ պետք է բխի կարգավիճակը։ Ուրեմն ես հենց դրա մասին էի խոսում քիչ առաջ։ Այո, Հայաստանը փոփոխությունը այդ հերթականությամբ այսօր շարադրելը ինչ է տալիս մեզ, ինչ է ընդհանրապես։ Այդ փոփոխությունը մեզ չի տալիս ինչ որ բան, այդ փոփոխությունը բերում է այն տրամաբանությունը, որը ներկայացրեց վարչապետը։ Այդ փոփոխությունը խոսում է այն մասին, որ խաղը, որը նախկինում զրոյական գումարում էր, դա նշանակում է, որ կողմերից մեկի հաղթանակը մյուսի պարտությունն է, Հայաստանի զիջումների հաշվին, Հայաստանի միակողմանի զիջումների հաշվին տեղափոխում է այլ հարթություն, որտեղ հնարավոր է, որ Հայաստանը հետ կանգնի սկզբունքային դիրքորոշումից նրա հաշվին, որպեսզի Ադրբեջանը ապահովի Արցախում բնակվող մարդկանց անվտանգությունը։
Այստեղ մի կարևոր առանցքային բան պետք է մենք հասկանանք, որ Ադրբեջանը կարող է ապահովել Արցախում բնակվող հայ մարդկանց ավետարանությունը ժամանակի որոշակի կտրվածքում. Իսկ դա նշանակում է, որ Արցախում բնակվող հայությունը կարող է, ինչպես Նախիջևանում բնակվող հայություններ, 50 տարում, 70 տարում, 100 տարում կամ 20 տարում, մենք չգիտենք, ուղղակի հեռացվել իր բնորանից։ Հեռացնելու համար պարտադիր չէ, որպեսզի մարդկանց սպանեն կամ ցեղասպանություն կազմակերպեն եւս մեկ անգամ, ինչպես կազմակերպել են թուրքերը, դրա համար կան ավելի քաղաքակիրթ միջոցներ հիմա ստեղծել այնպիսի պայմաններ, որոնց դեպքում մարդիկ ուղղակի չկարողանան այդտեղ ապրել, չցանկանան այդտեղ ապրել, ավելի լավ պայմաններ ստեղծել այլ վայրերում, օրինակ Ադրբեջանի խորքերում եւ տարալուց այլ Արցախի այդպես հոց հայ բնակցությունը Ադրբեջանի ամբողջ տարածքում հնարավորություններ տալ, հետագայում քիչ-քիչ անել, օրինակ Նախիջևանը, ինչպես օրինակ եղել է Նախիջևանի հետ։ Պարտված երկիրը չի կարող անմիջապես հետո պարտությունից հետո բանակցություններում բարձր նշաձող սահմանի բանակցություններում եւ այդ նույն ճանապարհով միջալու ժամանակի ընթացքում անցել նաեւ Ադրբեջանը 1994 թվականի զինադադարի պայմանագիր երբ որ ստորագրած Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ սկզբնական շրջանում Հայդար Ալիևը, նախ Հայդար Ալիևը, ապա նաեւ Իլհամ Ալիևը բարձր այսպես նշաձող չեն սահմանել բանակցություններում։ Հայդարը ընդհանրապես նույնիսկ ըստ որոշ վկայությունների, այդ թվում նաև Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի, պատրաստ էր այնուամենայնիվ ձեռք էր քաշել Արցախից, ինքը ցանկանում էր այդ 5+2 շրջանը վերադարձնել, իսկ մայր, ասենք, լղեմի տարածքներից ձեռք էր քաշել եւ պատրաստ էր նույնիսկ ոչ թե այսօրվա 5 կիլոմետրի, այլ 20 կիլոմետր երկայնքով Լաչինի միջանցքին եւ բնականաբար շատ մեղ պահանջներ էր դնում բանակցություններում, հետո նրան փոխանցած Իլհամ Ալիևը նույնիսկ պատրաստ էր Արցախի ամենաբարձր ինքնավարությունը, բացի անկախությունից, անկախությունից մի աստիճան ցածր, բայց էլ ինքնավար կարգավիճակի, նույնիսկ Կիպրոսի այսպես օրինակներ կան։ Ինչը հիմա են ուզում պատկերացնել, թե հիմա։ Չէ, հիմա արդեն էլ նույնիսկ դրան որևէ տեսակի ինչ որ ինքնավարության մակարդակ չեն ուշում։ Ուր է իջնում նշաձողը։ Մեր կողմից թե նրանց կողմից։ Մեր կողմից, եթե մենք փոխում ենք այդ նշաձողը։ Միգուցե ես ենթադրում եմ բանակցություններում ինքնավարության մակարդակի մասին է խոսում Ադրբեջանի կազմը։ Ադրբեջանի կազմը, այո, բայց ամենատարգության երաշխիքներով հստակ։ Այդտեղ դրա մասին Նիկոլ Փաշինյանն էլ այսքանի օր անընդհատ նշում, որ մեզ պետք են ամենատարգության երաշխիքներ։